Փետրվարի 19-ին այն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Ժողովրդական բանաստեղծի 151-րդ տարեդարձը Թբիլիսիում նշվեց հավուր պատշաճի և տոնականորեն։ Վիրահայոց թեմում ընդունված կարգի համաձայն տոնակատարությունը սկսվեց հայ գրողների և հասարակական գործիչների Թբիլիսի Խոջիվանքի Պանթեոն այցելությամբ։ Այնտեղ, ինչպես գիտենք, խորհարկավորված է հայոց մեծ բանաստեղծը։ Թբիլիսահայ մտավորականները խոնարհվեցին բանաստեղծի շինին։ Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ռուբեն Սադոյանի առաջնորդությամբ պաշտոնական այցով Թբիլիսիում գտնվող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը և պատվիրակության անդամները ծաղիկներով զարդարեցին Մեծն բանաստեղծի տպանաքարը։ Մեծն լորեցու ծննդյան օրվա տոնակատարությունը շարունակվեց վիրահայոց թեմի Հովհաննես Թումանյանի տուն կենտրոնում։ Երեկոն ավարտվեց Մարինա Սումախյանի անակնկալով մոմերով զարդարված ավանդական տարեդարձային տորթի հյուրասիրությամբ։ Փետրվարի 19-ն ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Թբիլիսահայության շրջանում ավանդույթ է դարձել հիշարժան օրերին այցելել հայ գրողների և հասարակական գործիչների Խոջիվանքի Պանթեոն և ծաղիկներ խոնարել ազգի արժանավոր զավակների տապանաքարերին։ Այս մեծությունը ինչ որ տեսել է, ես չեմ կարծում, որ աշխարհում մանեն գալիս շատ ու շատերը այդ տխուր օրերից, բախտավոր օրերից և միշտ շպտով ընդունում էր կյանքը և այդ կապերը, որ ունեցել է ժողովուրդների մանավանդ։ Թբիլիսահայերը, որոնց շրջանում էին նաև հյուրեր Հայաստանի Հանրապետությունից, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության աշխատակազմը մտավորականներ, ստեղծագործողներ, թարգմանիչներ, մշակույթի և հասարակական գործիչներ ծաղիկներով զարդարեցին Մեծն լորեցու տապանաքարը և կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Թումանյանը Թումանյան է, նա ամբողջ հայության համար, սա կլինի վիրահայ, կլինի ամերիկահայ, ֆրանսիահայ, Հայաստանյան հայ, Թումանյանը Թումանյան է, և մենք այսօրը փետրվարի 19-ին միշտ հավաքվում ենք, բայց այս տարի շատ հետաքրքիր բան եղավ, եկել էր Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, և իմ վրաց գործընկերը, որը իմ հետ էր այստեղ կանգնած, առաջյան գամ էր իմ միջալյոց այստեղ եկել, զարմացած հարցնում է, վան, Թումանյանը բանակային էր, գեներալ էր, որ եկել են զինված ուժերից, ասի այդ հարցը դու շտաբի պետին Հայաստանի, հարցը տվեց և Հայաստանի զինված ուժերի շտաբի պետ ասեց այո, Թումանյանը ոչ թե գեներալ էր, այլ մարշալ էր, քրականության մարշալ, աշխարհահռչակ, ոչ միայն փետրվարի 19-ը, երբ որ մենք նշում ենք այստեղ Թումանյանի ծննդյան օրը, Թումանյանի ծննդյան օրը, Նարդոսի ծննդյան օրը, Գաբրիել Սունդուկյանի օրը, Ռաֆի օրը և այստեղ 50-ից շատ մեծ հայ դասականներ են հուղարկավորված, ամեն ծննդյան օրը, եթե մենք գանք, աշակերտները, ուսուցիչները, ախլքալակից, նինոց մինդայից, ախսխայից, Թբիլիսիում սովորող ուսանողները, որ կան տեսնեն, որտեղ են հուղարկավորված մեր մեծերը։ Հովհաննես Թումանյանի հայրենասիրական, ազգային, ժողովրդական, գեղեցիկ հաղթանակի նվիրված ստեղծագործություններին, դրանց արտահայտած գաղափարներին և դաստիարակչական ու միշտ արդիական իմաստունությանը անդրադարձ կատարեցին Թումանյանի տապանաքարի մոտ ելույթ ունեցողները։ Ավանդույթները մեզ պահում են և անչափ ուրախալի է, որ մեր ներկան հարստացավ ևս մեկ ավանդությամբ, սա գիրք նվիրելու ավանդույթն է, որը արդեն մի քանի տարի է նշվում է Թբիլիսիում, որի հիմնադիրը մեր բոլորի կողմից սիրված Անահիտ Բոստանջանն էր։ Թումանյանի շիրիմը երևի աշխարհի միակ շիրիմն է, որտեղից մենք վերցնում ենք ինչ-որ բան և տանում ենք մեզ հետ տուն, որպես մեծ խորհրդանիշ, որպես մասունք, և Թումանյանը այն բացառիկ երջանիկ մարդկանցից մեկն է, ում ծննդյան օրը մենք շնորհավորում ենք ոչ թե Թումանյանին, այլ շնորհավորում ենք միմյանց, որովհետև մեզանից յուրաքանչյուրը իր ներսում զգում է Թումանյանի կենդանի շունչը։ Ասում է, ամեն գրող բանաստեղծ չէ և ամեն կին էլ ինչպես մայր չէ, բայց Թումանյանը ոչ միայն
բանաստեղծ է, նա գրող է, որովհետև նա բոլոր ժանրերով նա գրել է եւ ամենուրեք նա հանդես է եկել իբրև օրինակելի, իբրև չափանիշ, իբրև դասական եւ դրա համար էլ ինձ թվում է եւ երեխաները փոքրուց նույնիսկ մանկահասակ երեխաները 3-4 տարեկանում հեքիաթներին ծանոթանում են, ծնողները իհարկե շատ մեծ դեր ունեն այս հարցում։ Թումանյանով ենք մենք ապրել եւ ես ցանկանում եմ, որ գուցե անհրաժեշտ է Թումանյանին շատ ավելի ժամեր հատկացնել։ Թբիլիսահայության շրջանում այս մտահղացման տարածողը եւ արմատավորող Անահիտ Բոստանջանն էր, ավանդույթի համաձայն Հովհաննես Թումանյանի տապանաքարի մոտ բարձրացել էր գրքերի կույտ։ Անահիտ Բոստանջանի դուստրեր Մարինեի եւ Գայանեի ձեռքերով ներկաներին բաժանվեցին գրքեր։ Այսօր նախ պիտի ասեմ, որ անկեղծության օր է, բոլորս պետք է անկեղծ լինենք մեր խոսքերի մեջ, մեր զգացմունքների մեջ, ինչը շատ բացառիկ երևույթ է մեր օրերում։ Ես նորավորում եմ բոլորիս, մենք պետք է ապրենք Թումանյանով, պետք է ուշիմ լինենք նրա պատգամներին, պետք է ոչ թե գրենք նրա պես, այլ լսենք նրան, պետք է ապրենք նրա պես, չնայած նրա, որ ինքը չէր ուզում, որ իր պես ապրեինք։ Հենց այդ պատգամին հավատարիմ, երևի արդեն 13-րդ տարին է, ինչ Անահիտ Բոստանջանը, այսինքն ոչ թե հիմնեց, այլ Լևոն Անանյանի հիմնադրած գրքերի նվիրելու օրը բերեց նաև Վրաստան, Թիֆլիս։ Եվ մենք նվիրում ենք գրքեր։ Մայրս Անահիտ Բոստանջանի ժառանգությունը գրական այնքան մեծ է, որ նրանից հետո մենք դեռ շարունակում ենք նվիրել նրա գրքերը, նրա թարգմանական ժողովածուները, նրա բանաստեղծական ժողովածուները։ Իմ նպատակն ու երևի երազանքն է, որպեսզի արդեն մենք, նրա ժառանգորդները, եւ անպայման չէ նրա ընտանիքը, այլ նաեւ ստեղծագործողները, վիրահայ, ուզում եմ, որ զարթոնք ապրի վիրահայ գրական միջավայրը, որպեսզի մենք նոր անուններ ունենանք, որպեսզի նրանք գրքեր հրատարակեն եւ իրենց գրքերը նվիրեն։ Գրքի նվիրելու սովորույթը վերստին դարձավ գիրքը սիրելու ընթերցանությունից չկտրվելու կոչ։